Այո, կարոտել ենք ձեզ, պարոն Մկրտչյան։ Այժմ խմբակցությունների անունից ելույթ կլինի։ Ձեր խմբակցությունից դուք եք մենակ ստեղ, պարոն Խաչատրյան, ուրիշ մարդ չի կարող ելույթ ունենա։ Համեցեք, Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Արտուր Խաչատրյանը։ Ես գնահատում եմ ձեր ներկայությունը։ Ուշանալու մասին լավ ասեցիք, որովհետև այսօր այդ իրավիճակը կար։ Ամեն դեպքում մինչև ֆրակցիայից ելույթ ունենալը ես փորձեմ արձագանքել նրան, ինչին երևի արձագանքել իմաստ չուներ։ Ձեր կողմից նշանակված տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն ասում է, պետք է, հա, տեղակալը, այո։ Պարոն Սիմոնյան, եթե ընդհատում են, ավելացրեք, հա։ Վերականգնեք 27 վայրկյանը պարոն Խաչատրյանի։ Ասում են, պետք է պարտքի տնտեսական ազդեցությունը գնահատել։ Ասում եմ, գիտությունների դոկտոր բերենք։ Գիտությունների դոկտոր բերել ինչ բարդ բան։ Բազմաթիվ մոդելներ կան, որոնք ասում են ինչպես պետք է գնահատել որևէ ազդեցություն, որևէ երևույթի հետևանքը։ Օրինակ, կոնտրֆակտուալի մեթոդը կա։ Կան Մոդելյանի եւ Միլլերի օրենքները, որոնք ֆինանսավորման արդյունավետությունն են, լավ կառուցվածքի մասին են խոսում։ Դրա մասին էլ խոսք։ Եթե մի բան չգիտեք, ոչինչ։ Դեռ ժամանակ կա, կլինի իհարկե տնտեսական պրակտիկ, գործնական աշխատանք է ձեզ սպասում, թե չէ մենակ թերթի սյունակագիրի ինչ։ Եվ մյուս հարցը, շատ ուրախ եմ, որ պարոն Գրիգորյանը ստեղ է։ Պարոն Գրիգորյան, հիշում եք 17 թվականին Առաջին բանկի աշխատողներից մեկն էր մահացել, դուք եկել էիք Գյումրի, խոսում ենք, որ ինչ ծանր է սոցիալական իրավիճակը, որտեվ կան մարդիկ, որոնք շատ քիչ, մի 100, 200 հազար դրամի նուռ քարտի վարկերը չեն կարողանում փակեն եւ նաեւ մարդ էլ չունեն, որ իրանցից պարտք խնդրեն։ Դասակարգվում են, ԴՀԿ եւ այլն։ Եվ դա գնահատում ենք որպես սոցիալական բարդ խնդիր։ Հիշում եք։ Շնորհակալություն։ Հիմա հիշացնեմ տեղակալի ասածը, ասում է դասակարգված վարկերը չեն, չէ, ժամկետանց վարկերը չեն կարող նվազել, որովհետև մարդը նույնիսկ եթե մահանում է, ինքը գալիս է։ Ուրեմն, հա, վարկառուների քանակ, այսինքն եթե մարդը մահանում է, իրա փոխարեն ինչ որ մեկը փակում է վարկը, դա դուրս չի գրվում։ Ոնց թե ոչ։ Այսինքն 1690 թվականից Barclays բանկը կա։ 300, խնդրեմ էլի ավելացրեք։ 335 տարի Barclays Մի բանկը ընդհատեք պարոն Խաչատրյանին։ Ինքը դա է ուզում, 335 տարի Barclays բանկը պահում է, հա, երևի մի 20 միլիոն վարկառու կա։ 20 միլիոն, ուրեմն ժամկետանց վարկառու կա։ Սպանիչ է։ Մյուս էլ ասում է պետական վարկին պարտքի մասին ես խոսում, հետո խոսում ես բանկերի պարտքերի մասին։ Ինչ կապ ունեն իրար հետ։ Այդ նույնը ոնց որ ասեմ, ես ուտելուց հետո ծխում եմ, ասում է դու ինչի ես պրոտեինը նիկոտինի հետ համեմատում։ Անցած լինի։ Սիրելի հայրենակիցներ, կառավարությունը հպարտորեն թվեր է ներկայացնում բարձր աճ, ցածր սղաճ, ներառականություն, զբաղվածություն եւ միջին աշխատավարձերի աճ եւ այլն։ Ամեն ինչ հրաշալի է, խաղաղության եւ բարեկեցության դար։ Ինչն էլ որ վատ է եղել, դա արտաքին գործոնների հետևանքն է՝ Covid, արտաքին տնտեսական միջավայր կամ, ինչպես հայտնի ֆիլմում է ասվում, ցիկլոններ եւ անտիցիկլոնների հետևանքն է։ Բայց դրանք էլ, այդ ցիկլոններն ու անտիցիկլոնները կամ նախկիններից են մնացել, կամ ժողովրդավարական իշխանությունների դեմ սանձազերծած հիբրիդային պատերազմի դրսևորումներն են։ 26 թվականի բյուջետային ուղերձում կառավարությունը ներկայացրել իր հիմնական քաղաքատնտեսական նպատակը։ 26 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծով ներկայացված բյուջեն միտված է լինելու հասարակությունն առավել երջանիկ եւ դիմակայուն դարձնելուն, ապահովելով անվտանգ, բարեկեցիկ միջավայր։ Այսինքն այսօր մարդիկ երջանիկ են, մյուս տարի ավելի երջանիկ են լինելու։ Երեկ, երբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը անդրադառնալով դեմոգրաֆիական խնդիրներին ասում էր, որ երեխա ունենալու ընդունակ կամ միգուցե նաև ցանկացող կանանց թիվը փոքր էր, այստեղ օթյակում համալսարանի ուսանողներ էին։ Մի տղա էր ընդամենը։ Գեղեցիկ աղջիկներ, երիտասարդ ու մի տղա։ Եվ երբ փողոցում քայլում ես, տեսնում ես այդ երևույթը, երիտասարդ աղջիկներ մենակ։ Իսկ գիտեք ինչու՞։ Որովհետև համարյա մի ամբողջ սերունդ այսօր Եռաբլուրում է եւ մյուս պանթեոններում է։ Չէք ուզում լսեք, բայց պիտի լսեք, որտեվ դա է իրականությունը, պարոն Ղահրամանյան։ Դա է իրականությունը, եւ այն պատերազմը չկանխվեց։ Ինչու մենք չգնացինք զիջումների մինչեւ 44-օրյա պատերազմը, որը միակ պատերազմից խուսափելու միակ հնարավորությունն էր։ Դրա առանցքային պատճառն այն էր, որ այդ զիջումների արդյունքում մեր ունեցած բոլոր սպառնալիքները եւ կախվածությունները մեծանալու էին։ Հիշում եք տեքստը։ Հետաքրքիր տրամաբանություն է։ Այսինքն, եթե իշխանությունը զիջման գնար, Ադրբեջանը պետք է ասեր ոչ։ Այսինքն Ադրբեջանին պետք էր հազարավոր զոհեր, հա? Հազարավոր զոհեր էին պետք։ Եթե առանց զոհերի Հայաստանի զիջումը չէին ընդունի, գիժ էին, ուրեմն հիմա իրանք կպարտվեին, հա, իրանց զոհ էր պետք։ Այնպես որ ինչքան էլ ֆեստիվալներ կազմակերպեք, ոչ կորուստի ցավը կկարողանաք մոռացության տալ, ոչ էլ այդ կորուստների հետևանքները կկարողանաք, նաև ժողովրդագրական հետևանքները կկարողանաք չեզոքացնել։ Ի դեպ, երջանկության խոսումով դուք եկաք իշխանության 18 թվականին, 18-ի դեկտեմբերին, հիշում եք Ժան-Ժակ Ռուսո մենախոսություն Փարիզ, քաղաքացիական պայմանագիր, այնպես որ խնդրում եմ, էլի էլ երջանկության մասին մի խոսեք, հետևանքները ծանր են լինում։ Բյուջետային ուղերձում Նիկոլ Փաշինյանը գրում է. օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրված հռչակագրով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն է հաստատվել։ Խաղաղությունը հրադադարի հետ մի համեմատեք, մի խառնեք։ Խաղաղություն չի լինում, երբ թշնամական զորքերը քո տարածքում են։ Խաղաղություն չի լինում, երբ թշնամին միջամտում է քո ներքին գործերին։ Խաղաղություն չի լինում, երբ թշնամին անընդհատ նոր պահանջներ է դնում։ Ամենաթարմ օրինակը. Ալիևը խոսում է ինչ-որ անհասկանալի անունով լճի մասին ու երեկ հանկարծ պարզում է, որ արտահերթ դելիմիտացիա է մեզ սպասում։ Միգուցե արտահերթ դելիմիտացիան, սահմանազատումը Ջերմուկից սկսեինք, կամ Երասխ Սադարակ սահմանային հատվածից, լավ, գոնե միաժամանակ անեինք։ Այդքան սահմանազատող չկա, տարբեր խմբեր են, չէ, գործում, թե ընդամենը մի հոգի այն էլ էս 2 օրա բյուլետենի մեջը չի կարող։ Բյուջեի ուղերձ բացատրագրում նշված է, որ մեծ թվով կառուցվող եւ արդիականացվող ենթակառուցվածքներով զգալիորեն կնպաստենք տարածաշրջանի տնտեսական եւ մարդկային հոսքեր սպասարկելու կարողությունների բարձրացմանը։ Հայաստանի հարցերը լուծեցինք, հիմա անցանք արդեն տարածաշրջանին։ Ակնհայտ է, որ խոսքը վերաբերում է Թուրքիա-Ադրբեջան անխոչընդոտ երթևեկին։ Սիրելի հայրենակիցներ, նույնիսկ եթե TRIPP-ը աշխարհի լավագույն ճանապարհը լինի, լավագույն ասֆալտով, բետոնով, չգիտեմ ինչով ուզում եք լինի, միևնույն այն չի լուծում Հայաստանի ապաշրջափակման հարցը։ Եթե չշահագործվի Երասխ Սադարակ երկաթուղին կամ ավտոմոբիլային ճանապարհը, Նախիջևանով Հայաստան ճանապարհ էլ չի գործի։ Չկա, նայեք քարտեզին։ Չեմ խոսում արդեն Հայաստանի ապաշրջափակման մասին։ Նայեք քարտեզին ու նայեք բյուջեի նախագծին։ Ես այդ հարցը տվել եմ պարոն Խուդացյանին։ Ցավոք այստեղ չի։ Երասխից մինչև սահման երկաթուղու շինարարության համար այս պահին ոչ այս բյուջեում ոչ մի լումա չի հատկացված։ Բա հատկացնեինք։ Առաջարկ էիք ներկայացրել, պարոն Փաշինյան, հոկտեմբերի, հունվարի 8-ին դրա մասին խոսել եք։ Այդ պատասխանը կա իրանց։ Եվ վերջապես անդրադառնամ բյուջեի նախագծում արտացոլված եւս մեկ խնդրին։ Իշխանությունները պնդում են, որ կշարունակեն Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն բռնի տեղահանված անձանց կեցության, այդ թվում բնականon ապահովման եւ այլ ծախսերը հոգալու համար սոցիալական աջակցության ծրագիրը։ Ուշադիր, ոչ թե Արցախ, ոչ թե նույնիսկ Լեռնային Ղարաբաղ, այլ հենց Ղարաբաղ, միակ երկիրը եւ զույգը ավելի շուտ, որոնք այդ տոպոնիմն են օգտագործում, Ադրբեջանն ու Թուրքիան են։ Ասում են, կշարունակեն։ Իսկ միթե արցախցիներին տրամադրվող սոցիալական աջակցությունը բավարար էր հոգալու համար մեր տնավեր հայրենակիցների նվազագույն սոցիալական կարիքները։ Քանի՞ տոկոսով է բնակապահովման ծրագիրը իրականացել։ 1, 2, 3, 5, 10։ Շահառուների քանակը չնչին է։ Բնակապահովման ծրագիրը դեռ մի կողմ, զբաղվածության ծրագիրը։ Հասկանում ենք, չէ՞, որ արցախցիների բռնի տեղահանված էթնիկ զտման ենթարկված արցախցիների շրջանակներում զբաղվածությունը շատ ավելի ցածր է, քան միջինը Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ծրագիրն է չի գործում։ Հիշեցնեմ Եվրոպայի խորհրդի դիսկրիմինացիայի դեմ հանձնաժողովի վերջին զեկույցը, որ Հայաստանի Հանրապետությունը չի կատարել իրենց ռեկոմենդացիան եւ արցախցիների դեմ դիսկրիմինացիան դեռ գոյություն ունի։ Այդ ինչ եք արել, որ հիմա էլ շարունակում եք։ Իսկ վերադարձի իրավունքը ընդհանրապես օրակարգից հանել եք։ Ամփոփելով, սիրելի հայրենակիցներ, ես լիահույս եմ, որ սա այս իշխանությունների վերջին բյուջեն է։ Չնայած կազմված է այնպես, կարծես թե նենց հերթականը լինի։ 8 տարի վարչապետը ներկայացնում է բյուջե, էսա կանենք։ Դա ուրեմն Միացյալ Նահանգների նախագահի երկու ժամկետ էր, բայց ինչևէ, այս բյուջեն, որը ներկայացված է, ունակ չէ լուծելու մեր ոչ պաշտպանական խնդիրները, եւ ի դեպ պաշտպանունակ, մարտունակ, դրան չանդրադառնանք, խոսել ենք արդեն։ Չի կարող տնտեսական առաջընթաց ապահովի, դրա մասին էլ Ժամանակը առաջին սպառվեց։ ելույթից եմ խոսել։ Հաջորդ ելույթի համար Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյան, համեցեք, խնդրեմ, պարոն Կոնջորյան։